3-4 անգամ եմ եղել Արցախում, երևի 4 անգամ եւ ամեն անգամ ամենամեծ տպավորություններով վերադարձել ենք։ Արցախին չեմ ասել, որ հիացած եմ եղել Արցախի ժողովրդով, Արցախի ժողովրդի ինտելեկտով, Արցախի բնությամբ։ Ես Արցախում ներդրումներ անում էի, որ օգնեի Արցախի ժողովրդին, ներդրումներ չեմ արել, որ ինչ-որ գումար աշխատեմ։ Մենք կորցրեցինք մեր արժանապատվությունը։ Խեղճում եմ, որ մենք չկարողացանք ազգովի համախմբվել Արցախի շուրջ եւ պաշտպանել Արցախը։ Ողջույն բարեկամներ, այսօր հյուրընկալվել ենք ազգային բարերար Սամվել Կարապետյանի տանը։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ, Գայանե։ Շնորհակալություն հյուրընկալության համար։ Ես եմ շնորհակալ, որ եկաք։ Ձեր ամեն մի այցն Արցախ միշտ սպասված էր։ Դա նշանակում էր նոր տուն, նոր դպրոց, մանկապարտեզ, նոր գործարան, հոգևոր մշակութային օջախներ։ Դա նշանակում էր սեփական հողում ամուր հավատ ու հույս ապագայի հանդեպ։ Գնանք Արցախ, ցավոք այս անգամ հիշողություններով։ Գնանք։ Հիշողությունները երբեմն ավելի ուժեղ են, քան փաստերը, համամիտ եք։ Իհարկե, անպայման։ Երբ առաջին անգամ բացահայտեցիք Արցախը, ինչ եք հիշում այդ օրերից։ Ճիշտ ասած չեմ հիշում, որ թվականներ, որ առաջին անգամ եկանք Արցախ, հա։ Ինձ թվում է երևի մի 12 տարի առաջ էր, առաջի անգամ եկանք, մինչև այդ եղել էր Բակո Սահակյանի խնդրանքը, որ Արցախում հիվանդանոց կառուցենք, ես համաձայնությունս տվել էի եւ իր հրավերով եկանք Արցախ, տեսնելու որտեղ ենք սկսում շինարարությունը։ Իսկ այդ ժամանակներից որ հիշողություններն են, որ տպավորել են ձեզ։ Ճիշտը որ ասեմ, ես մոտ 3-4 անգամ եմ եղել Արցախում, երևի 4 անգամ եւ ամեն անգամ ամենամեծ տպավորություններով վերադարձել ենք։ Բայց միգուցե առաջի անգամ ամենամեծ տպավորություններն էր, որովհետև Բակո Սահակյանը այնպես էր կազմակերպել Արցախի մարզադաշտում, ինձ թվում է տասնյակ հազարավոր մարդիկ այնպես էր արել, որ մեզ դիմավորում էին, շատ տպավորիչ էր, մեծ միջոցառում էր կազմակերպել, այդ միջոցառումից հետո գնացինք Շուշի Տակի անտառ, դեռ Արցախի ձայներ խումբը, երեխաները ահագին փոքր էին, լավ հիշում եմ, ամբողջ գիշեր հիշում եմ պարել ենք Արցախի ձայների երեխաների հետ եւ դրանից հետո ամեն տարի, մոտարապես 4 տարի գնում ենք նույն կազմով, նույն անտառում, չէ, երևի արդեն ավելի մեծ կազմով, շատ տպավորիչ էր ու անմոռանալի։ Կարող ենք ասել, որ հենց Բակո Սահակյանի շնորհիվ ճանաչեցիք Արցախը։ Կարող ենք ասել, այո, Բակո Սահակյանի շնորհիվ ճանաչեցի Արցախը։ Իսկ ընտանիքով եղել եք Արցախում։ Ընտանիքով եղել եմ, երբ հիվանդանոցի բացումներ, նույնիսկ մեծ ընտանիքով, եղբայրս, եղբորս կինը եղել եմ։ Պարոն Կարապետյան, կա մի բան, որ երբեք չեք ասել Արցախի մասին, բայց այսօր կուզենայիք խոսել դրա մասին։
Արցախին չեմ ասել, որ հիացած եմ եղել Արցախի ժողովրդով, Արցախի ժողովրդի ինտելեկտով, Արցախի բնությամբ եւ կարելի ասել Արցախի ամեն ինչով։ Ես օրինակ չեմ հիշում գոնե մեկ բան, որ Արցախում ինձ վրա թողում էր հարցական տպավորություն։ Ամեն ինչով հիանում էինք։ Իսկ ո՞րն է ամենացավեցնող հիշողությունը, բայց միևնույն ժամանակ ուժ տվողը։ Ամենացավեցնող հիշողությունը Արցախը կորցնելն էր։ Եվ կորցրեցինք շատ անիմաստ ձևով մի փոքրիկ խմբակի չհասկանալով թե ինչ է Արցախը մեր համար, հայության համար, մենք կորցրեցինք մեր երկրորդ հայրենիքը։ Երբ առաջին անգամ Արցախում սկսեցիք ծրագրեր իրականացնել, դա ավելի շատ ներքին պարտք էր, թե գիտակցված ընտրություն։ Եվ ներքին պարտք էր, եւ գիտակցված ընտրություն, քանի որ ես դեռ այն ժամանակ հասկանում էի, ինչքան հերոս ժողովուրդ է ապրում Արցախում, եւ ես իմ պարտքը համարում էի օգտակար լինեի ամեն ինչով։ Եվ ինձ թվում է ես ինչքանով կարողանում էի, այդքան օգտակար եղա։ Արցախում դուք ոչ միայն բարեգործություն, այլև ներդրումներ էիք անում, անգամ երբ ակնհայտ էր օդում կախված վտանգը։ Միթե մեծ գործարարը քաղաքական ու անվտանգային հաշվարկներ չէր անում։ Ես Արցախում ներդրումներ անում էի, որ օգնեի Արցախի ժողովրդին, ներդրումներ չեմ արել, որ ինչ-որ գումար աշխատեմ։ Ես օգնում էի կառուցել նորմալ էներգոհամակարգ Արցախում։ Դրա համար ներդրումներ անում էի եւ ինձ թվում է մեզ հաջողվեց, որովհետեւ մարդիկ չգիտեն, բայց ամբողջ Արցախի հոսանքը կախված էր ընդամենը մեկ հենասյունից։ Եվ երբ Բակո Սահակյանը ինձ խնդրեց ու ցույց տվեց, թե ինչքան մեծ խնդիրների մեջ են Արցախի ժողովուրդը եւ ցանկացած քամուց կարող էր ամբողջ Արցախը մնար առանց հոսանք։ Այդ ժամանակ ես ֆինանսավորեցի, ներդրում արեցինք, նոր հոսանքի գիծ կառուցեցինք, որպեսզի անվտանգ դարձնենք Արցախի ժողովրդին ու հոսանքի առումով։ Իսկ ավելի շատ ծրագրեր իրագործել եք Արցախում, թե Տաշիրում։ Ինչու էր առանձնահատուկ Արցախը ձեզ համար։ Արցախում մենք իրագործել ենք տեսանելի ծրագրեր եւ ավելի շատ ծրագրեր ենք իրագործել, ինչի մասին ժողովուրդը չգիտի եւ պետք էլ չի որ իմանա։ Ձեր շրջապատում ասում են, որ յուրաքանչյուր այց Արցախ մի նոր ծրագրի սկիզբ էր։ Իսկապես այդպես էր։ Ինչքան գալիս էինք, նույնիսկ ոչ միայն ես, այլ իմ ընկերները, որ ինձ հետ գալիս էին Արցախ, այնպես էինք անում, որ բոլորը մասնակցեին ինչ-որ ծրագրերի, տարբեր չափերի, բայց հիմնականում բոլորը մասնակցում էին։ Իսկ երբ եք առաջին անգամ զգացել, որ Արցախում ձեզ ընկալում են ոչ թե որպես գործարար, այլ որպես հենարան։ Ճիշտն ասած, Բակո Սահակյանի ժամանակ միշտ։ Ես հիմնականում այդ ժամանակահատվածում եմ կապ ունեցել Արցախի հետ եւ այդ ժամանակահատվածը եղել է հիմնական մեր, այսպես ասած, գործունեության ժամանակահատվածը։ Ես համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի
անդամ էի եւ ամեն տարի ինձ թվում է ամենամեծ մասնակցություն ունեի, բայց դա արվում էր ընդամենը մենք գումար էինք հատկացնում այդ բարեգործական ծրագրերի համար, որը մենք չէինք իրականացնում էր հիմնադրամը, բայց դրան զուգահեռ ես սկսեցի մեր ծրագրերը անմիջական իրականացնել, բայց հիմնադրամի մասով կարող եմ ասել, որ ինձ թվում է ես բոլոր տարիների ամենամեծ ներդրողն եմ եղել։ Իսկ պարոն Կարապետյան, ո՞րն է Արցախում ամենահուզիչ շնորհակալությունը, որ ստացել եք։ Ճիշտը որ ասեմ, հիվանդանոցի բացման արարողություններ, երբ թե ղեկավարությունը, թե Արցախի ժողովուրդը ցույց տվեց, որ շատ շնորհակալ ժողովուրդ է, շատ հետաքրքիր բացում արեցինք, նույնիսկ հուզիչ բացում էր եւ ինձ թվում է դա էր։ Կյանքը վերափոխեցիք Արցախում ձեր իրականացրած ծրագրերով։ Ու ես ամեն ինչ էի անում, որ Արցախի ժողովուրդը հնարավորություն ունենար լավ ապրելու, քանի որ ես հասկանում եմ, որ մենք իրավունք չունենք կորցնենք Արցախի։ Մենք ելնում էինք ինչ խնդրանք կար Արցախից եւ վստահ կարող եմ ասել, որ չի եղել ոչ մի դեպք, երբ Արցախի իշխանությունների կողմից եղել է խնդրանք եւ ես չեմ արձագանքել ամբողջությամբ։ Բազմազավակ ընտանիքներին աջակցելու ծրագիրը Դա եղել է- լսեցի, որ այստեղ էլ շարունակելու եք։ Դա եղել է իմ ցանկությամբ առանց խնդրանքի, երբ մենք անտառում քեֆ էինք անում եւ լսեցի, որ կան ժողովրդագրական խնդիրներ Արցախում եւ ես առաջարկեցի, որ այս մոտեցումով կարելի է ինչ-որ չափ լուծել այդ խնդիրները։ Իսկ կա մի բան, Եվ կարող եմ ասել, դուք էլ կարող եք հաստատել, որ դա ընդամենը մի քանի տարիների ընթացքում ամբողջությամբ արտարացրեց իրեն։ դուք միշտ լուր եք գործել, ինչու՞։ Սիրել եմ լռությունը։ Ցավոք սրտի, հիմա անհրաժեշտություն կա մի քիչ խոսելու։ Արցախի հետ կապված կա մի բան, որի համար այսօր զղջում եք։ Զղջում եմ, որ մենք չկարողացանք ազգովի համախմբվել Արցախի շուրջ եւ պաշտպանել Արցախը։ Նույնիսկ իմ ֆանտազիան չէր հերիքի, մտածեի, որ կարող է մի օր մենք տեսնենք հայաթափված Արցախ։ Ես պատկերացնում էի, որ այն 7 շրջաների մասով կարող են լինել խնդիրներ, բայց ոչ մի օր չեմ պատկերացրել, որ մենք կարող է Արցախի մասով ունենանք խնդիրներ։ Չեմ պատկերացրել, որ կարող է Հայաստանում լինի այնպիսի ղեկավար, որ վարի այնպիսի քաղաքականություն, որ մենք ամբողջությամբ կորցնենք Արցախը։ Իսկ Արցախը ձեզ համար լուսավոր էջ է, թե ցավոտ։ Մինչև կորցնելը լուսավոր, կորցնելուց հետո ցավոտ։ Ու շատ ցավոտ։ Ձեր խոսքով, պարոն Կարապետյան, Արցախը պատասխանատվություն էր։ Հիմա ով է կրում այդ պատասխանատվությունը։ Ամենավտանգավորը, որ հիմա ոչ ոք չի կրում այդ պատասխանատվությունը։ Դա շատ վտանգավոր քայլ է գործող իշխանությունների կողմից։ Բայց ինձ թվում է մենք շուտով կկրենք պատասխանատվություն արցախահայության վերածննդի համար։ Բռնագաղթից հետո էլ հազարավոր արցախցիներ զգացին ձեր հոգատար վերաբերմունքը, զգացին ոչ միայն խոսքով, ինչպես միշտ նաև գործով։ Ճիշտն ասած, հիմա էլ ձեր մեծ ակնկալիքներ ունեն արցախցիները ձեզնից։ Ճիշտ են անում, որ ունեն։ Ես գտնում եմ արցախցիները հիմա էլ կարող են
պահանջատեր լինել, քանի որ բոլորս ենք պատասխանատու արցախահայության լավ ապրելու համար, Հայաստանում արժանապատիվ կյանք ունենալու համար, դուք ճիշտ եք ասում, մենք հենց առաջի օրից ամեն ինչ արել ենք, կոնկրետ չեմ հիշում քանի ընտանիք, բայց հազարավոր ապահովել ենք թե բնակարաններով, թե ապրուստի միջոցներով, իսկ իշխանափոխությունից հետո դա դառնալու է նաև մեր պարտավորությունը։ Դուք ունեք արցախցիներին հուզող բազմաթիվ հարցերի ցանկը։ Հետաքրքիր է իշխանության գալու դեպքում որ հարցն եք առաջինը լուծելու։ Որն է ըստ ձեզ ամենակարևորը։ Ամենակարևորը, որ արցախցիները Հայաստանում զգան որպես լիարժեք Հայաստանի քաղաքացիներ, քանի որ ես գիտեմ, որ մինչև հիմա չի լուծվում արցախցիների անձնագրերի խնդիրները։ Իսկ առանց այդ խնդրի լուծման դժվար է լինելու արցախցիների համար լուծել մյուս խնդիրները։ Դրա համար սկսելու ենք դրանից, որ անմիջապես արցախցիները դառնալու են Հայաստանի քաղաքացիներ, լիարժեք քաղաքացիներ։ Դուք առաջիներից եք, որ արձագանքեցիք Ստեփանակերտի մայր տաճարի կառուցմանը։ Օրեր առաջ, ընդամենը օրեր առաջ տեղեկացանք, որ այն հիմնովին ավերված է։ Ինչ զգացիք, ցավ, թե նորը կառուցելու վճռականություն։ Ամեն անգամ, երբ լսում եմ Արցախում կատարվածի մասին, ես իրոք ցավ եմ ապրում, որովհետև մենք կորցրեցինք մեր արժանապատվությունը, ազգովի կորցրեցինք մեր արժանապատվությունը։ Ինձ թվում է գնալով ժամանակի հետ այդ ցավը խորանալու է հայ ժողովրդի մեջ։ Եվ վստահ եմ, ոչ մեկը պատմության ընթացքում չի մոռանալու, ինչ եղավ Արցախի հետ, ով այդ փորձանքը բերեց Արցախի գլխին, եւ դա պետք է դառնա մեզ համար դաս խրատ, որ մենք ուշադիր լինենք Սյունիքի հարցում եւ ընդհանրապես Հայաստանի հարցում։ Իդեպ Ադրբեջանի իշխանությունները, որոնք պնդում են, թե մայր եկեղեցին քանդել են, որովհետև այն պատմամշակութային արժեք չէ, կառուցվել է իբր օկուպացիայի տարիներին, բայց խնամքով պահում են ձեր կառուցած հիվանդանոցային համալիրը, չգիտես ինչու։ Որովհետև ինչ որ չափ խելք ունեն, ճիշտ են անում, որ պահում են, դա դեռ պետք է գալու արցախցիներին։ Իսկ Արցախի կորուստը ինչպես ազդեց ձեր քաղաքական դիրքորոշմանը։ Ես հաջորդ օր արեցի հայտարարություն, որ Փաշինյանը պետք է հեռանա։ Փաշինյանը մեծամտորեն չլսեց ինձ, դրանից հետո բերեց հաջորդ խնդիրները Արցախի գլխին։ Ես վստահ եմ, այն ժամանակ իր հեռանալու դեպքում մենք հիմա կունենայինք հայկական Արցախ։ Ուժեղ Հայաստան հնարավոր է առանց Արցախի։ Մենք ուժեղ Հայաստանը նայում ենք որպես բոլոր հայերի ապահով տուն, թե արցախցիների, թե սփյուռքահայության համար, դրա համար արվելու է ամեն ինչ, որ բոլորը զգան, որ ունեն ապահով տուն։ Եվ համատարած այս ագրեսիայի, արցախցիների նկատմամբ ատելության, նոր ալիքի այս ֆոնին, ինչ ուղերձ ունի ազգային բարերարը իր հայրենակիցներին։ Շատ լուրջ ուղերձ ունեմ։ Պետք է ուշադիր լինել, պետք է մեկ օր շուտ ազատվել ներկա իշխանություններից։ Պետք է չթողնենք 300,000 ադրբեջանցիների մուտքը Հայաստան
Ես անհանգստություն ունեմ, որ Փաշինյանի պլաների մեջ կա խաղաղ Հայաստան առանց հայերի։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն եւ ուժ շարունակելու այն, ինչ երբևէ սկսվել է որպես հավատ, մեր երկրում ամուր ապագա կառուցելու հավատ։ Ես էլ եմ շնորհակալ Գայանե ջան։ Արցախը միայն տարածք չէ, այն մի ամբողջ պատմություն է եւ այդ պատմությունն ավարտված չէ, քանի դեռ ապրում է մեր հիշողությունն ու պատասխանատվությունը։